Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Նիկոլը համառորեն կառչել է աթոռից և չի ցանկանում այն հանձնել ինձ։ Իր դրությունը մեր հայրենիքի համար օր օրի ավելի վատանում է, քանի որ թե մեր բարեկամներն են մեզ դավաճանում և Ալիևից էլի բելի անում, թե ԱՄՆ Եվրոպայի ղեկավարներն են սիլիբիլի անում, պատերազմի հանցագործ, մարդասպան, դիկտատոր Ալիևի հետ։ Ալիևին հրավիրեցին Վաշինգտոն, այնտեղ հանդիպեց Տրամպի հետ։ Իսկ Նիկոլին չհրավիրեցին, որը գոնե պատերազմի հանցագործ չէ Ադրբեջանի ժողովրդի համար, իսկ Ալիևը պատերազմի հանցագործ է հայ ժողովրդի համար, Արցախի հայերի համար։ Նա ցեղասպան է, նա ցեղասպանություն է կատարել Արցախի հայերի նկատմամբ։ Այժմ պետք է աշխարհի խոշորագույն երկրների ղեկավարները դատապարտեին Ալիևին, սանկցիաներ կիրառեին Ադրբեջանի նկատմամբ, բայց ավետես հակառակն է տեղի ունենում։ Նրանք գովում են, հաճոյանում են Ալիևին։ Նույնիսկ Ալիևի թշնամի երկրները, թշնամի երկրների ղեկավարները հաճոյանում են Ալիևին։ Հետաքրքիր է, մի երկու օր առաջ, որ Իրանի նախագահը շնորհակալություն հայտնեց Ալիևին։ Այ տղա, ինչի համար ես շնորհակալություն հայտնում Ալիևին։ Այն բանի համար, որ Ադրբեջանի տարածքից արդեն բազմաթիվ տարիներ ռմբակոծում են, դիվերսիաներ են կատարում Իրանի նկատմամբ։ Այն բանի համար, որ Իրանի նախագահ Ռայիսիին սպանեցին Ադրբեջան այց կատարելու ժամանակ, ինչու համար ես դու շնորհակալություն հայտնում։ Դու ինձ պետք է շնորհակալություն հայտնեիր, որ ես բազմիցս փրկել եմ Իրանին կործանումից։ 2026 թվականի հունվարի սկզբին, եթե ես չօգնեի Իրանին, Իրանը փլուզվել էր։ Այդ ես կանգնեցրեցի Իրանի կործանումը։ Իսկ այժմ դու փոխանակ ինձանից շնորհակալություն հայտնես, ձեր մահացու թշնամի Ալիևից ես շնորհակալություն հայտնում, որը Հյուսիսային Իրանը հայտարարում է Ադրբեջանի մաս։ Կամ զարմանում եմ Ռուսաստանի վրա, ռուսական չինովնիկների վրա, ովքեր նույնպես շնորհակալություն են հայտնում Ալիևին և Ադրբեջանին բարեկամ դաշնակից պետություն են համարում։ Այդ այն դեպքում, երբ Ալիևը Ադրբեջանի տարածքից օր ու գիշեր զինամթերք, զենք է մատակարարում Ուկրաինային, վառելիք է մատակարարում, ֆինանսապես օգնում է։ Աշխարհը անբարոյական է դարձել։ Ճիշտ ասած, ուզում էի պոռնիկ ասել, բայց ասի լավ, մի քիչ ավելի քաղաքավարի արտահայտվեմ։ Նիկոլ, դու տեսնում ես, որ աղքատ մարդուն բանի տեղ չեն դնում, եղբայր, նորից քեզ ասի եղբայր, այ բան։ Վերջի հավանաբար, երբ որ հանձնես իշխանությունը ինձ, հավանաբար իսկապես եղբայր ենք դառնալու, որովհետև դա մեծ լավություն կլինի հայ ժողովրդի նկատմամբ ու առաջավոր մարդկության նկատմամբ, քանի որ ես շատ լավ բաներ եմ անելու թե հայ ժողովրդի համար, թե առաջավոր մարդկության համար։ Նիկոլ, հասկացիր, ես գալիս եմ մեծ փողեր աշխատելու հայ ժողովրդի համար, մեր հայրենիքի համար։ Միայն մեծ փողերով մենք կարող ենք ճանապարհ բացել մեր ժողովրդի առջև, մեր հայրենիքի առջև։ Եթե մենք հարուստ երկիր լինեինք, այժմ քեզ Տրամպը նույնպես կհրավիրեր Վաշինգտոն, քո հետ այդպես չէին խոսել։ Դու կարող էիր ոտքով բացել նրանց դռները։ Իսկ դու չես կարող հարստանալ, որտեղ դու գիտելիքներ չունես։ Չորս ղեկավարներ ասել են, որ անգրագետներ են եղել, մեկը Մատենադարանի աշխատող է եղել, Լևոնը, Ռոբերտը եղել է կուսակցության աշխատող, Սերժն էլ ասում են սանտեխնիկ է եղել, իսկ Նիկոլ դու вообще, դու նույնիսկ համալսարան չես ավարտել, կիսատ պռատ թղթակից ես եղել, եղբայր։ Իսկ Նիկոլից, ոայ, բիզնեսից ընդհանրապես գաղափար չես ունեցել։ Չորս ղեկավարներն էլ բիզնեսից շատ հեռու են եղել, այդ պատճառով երկիրը այս դրության մեջ հայտնվեց։ Նիկոլ, դու ուզես չուզես պետք է հեռանաս։ Եթե չհեռանաս, քեզ կհեռացնեն, ինչպես Հուլիոս Կեսարին, հիշի, ինչպես օրը ցերեկով նրա ամենամտերիմ համախոհ ընկերը դաշյունը խրեց հետևից մեջքը։ Կամ հիշենք Ջոն Քենեդիին, որին իր թիկնապահն է սպանել, կրակելով գլխի հետնամասին։ Անվար Սադատին հիշենք, շքերթի ժամանակ նրա զինվորականներից մեկը պարզապես գնդակահարեց նրան, Ինդիրա Գանդիին, նրա թիկնապահները սպանեցին։ Կամ Կադաֆիին, ով իր ժողովրդին շատ լավ էր նայում, եթե այդպես կարելի է արտահայտվել, ծեծելով սպանեցին։ Չաուշեսկուն գնդակահարեցին։ Միթե դու ցանկանում ես նրանց բախտին արժանանալ։ Ինչու չես ցանկանում արժանապատիվ կյանքով ապրել, քանի որ եթե իշխանությունը հանձնես, իսկապես արժանապատիվ կյանքով ես ապրելու։ Ես ասել եմ, որ ես ոչ ոքի ձեռք չեմ տալու, ոչ մեկից ոչ մի բան չեմ խլելու։ Իմ գիտելիքները բավական են, որ ես մեծ գումարներ աշխատել մեր հայրենիքի համար։ Նորից եմ առաջարկում, իմաստուն խելամիտ որոշում ընդուներ, հանձներ իշխանությունը ինձ, ոչ թե ինչ-որ մեկին։ Ես ասում եմ, այն ինձ հետ միասին և մյուս նվիրյալ հայրենասերների հետ միասին, որոնք ճիշտ չեն մեր ժողովրդի մեջ, ծառայելու հայ ժողովրդին, մեր հայրենիքի հզորացմանը, որի դեպքում բոլոր դռները կբացվեն մեր առջև։ Ալիևի պես մարդասպանները էլ չեն կարող հոխորտալ, որ Զանգեզուրը, Արարատյան դաշտավայրը Արևմտյան Ադրբեջան են կամ Հայկական Հանրապետությունը Արևմտյան Ադրբեջան են։ Այնքան անգրագետ է, ախր դուք ժողովուրդ չեք, դուք պատմություն չեք ունեցել։ Դուք գնացեք այն հրեա բոլշևիկների հետույքը պետք է, չգիտեմ ինչ անեիք, որ հեղափոխություն կատարեցին 1917 թվականի Ռուսաստանում, իշխանությունը վերցրեցին իրենց ձեռքը, ցեղասպանություն կատարեցին ռուս ժողովրդի նկատմամբ, մինչ այդ էլ թուրքերն էին կատարել իրենց ցար Նիկոլայի թույլտվությամբ հայերի նկատմամբ, որի պատճառով էլ Աստված պատժեց Նիկոլային և նրա բոլշևիկները նրա ընտանիքը գնդակահարեցին, ինչպես թուրքերն էին գնդակահարել հարյուր հազարավոր հայերի ընտանիքների։ Այդ բոլշևիկների շնորհիվ էր, որ Ադրբեջան ժողովուրդը առաջացավ։ Դուք ժողովուրդ չեք, ադրբեջանցի, դուք